Երևանի քաղաքապետ Արոն Մարգարյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Արգենտինայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Դիեգո Էրնեստո Ալվարես Ռիվեյրայի հետ։ Ընդգծելով հայ-արգենտինական հարաբերությունների ներկա բարձր մակարդակը, քաղաքապետը ներկայացրել է մայրաքաղաքի զարգացման հեռանկարները և նշել, որ Երևանի և արգենտինական քաղաքների միջև հարաբերությունները ընդլայնման լայն հեռանկարներ ունեն։ 2000 թվականից Երևանը և Բուենոս Այրեսը քույր քաղաքներ են հանդիսանում։ Երևանը 2012 թվականի համաշխարհային գրքի մայրաքաղաք հրճակելու տոնակատար կատարությունների շրջանակում հյուրընկալելով Բուենոս Այրեսի քաղաքապետին համագործակցությունն ամրապնդելու և զարգացնելու լավ հիմքեր դրվեցին։ Ի նշան մեր բարեկամության աջապնյակ վարչական շրջանում այսօր վերակառուցվում է կենտրոնական այգին, որն անվանվելու է Բուենոս Այրեսի և դառնալու է վարչական շրջանի փոքր կենտրոնը, նշել է Տարոն Մարգարյանը, միաժամանակ կարևորելով երկու երկրների դեսպանների ակտիվ մասնակցությունը հարաբերությունների ընդլայնման գործում։ Դեսպանը շնորհակալությունը հայտնել քաղաքապետին ընդունելության համար և հույս հայտնել, որ իր առաքելության շրջանակում քաղաքապետարանի հետ կծավալվի արդյունավետ համագործակցություն։ Տարոն Մարգարյանը վստահեցրել է, որ Երևանի քաղաքապետարանը մշտապես պատրաստակամ է լիազորությունների շրջանակում աջակցել համատեղ փոխշահավետ ծրագրերի իրականացմանը և ակնկալում է համագործակցություն տարբեր ոլորտներում, մասնավորապես քաղաքային տնտեսության կառավարման ոլորտի բոլոր ուղղություններով, փորձի փոխանակման և այլ ծրագրերի շուրջ։